Ինչու է պայմանավորված իմ այցելությունները։ Պայմանավորված իմ այցելությունները նրանով, որ ասենք, որպես պատգամավոր գնում եմ, տեսնում եմ իրանց տրամադրությունը, վիճակը, օգտակար կարող եմ լինում այս կամ այն հարցով, թե չեմ կարող լինել այս կամ այն հարցով, եւ այնպես ստացվեց, որ այս անգամ նաեւ պատիվ ունեցա նաեւ ծանոթանալ Բագրատ Սրբազանի հետ, որտեղ չէի ճանաչում, հայտնի իր շարժումի հետ կապված Սրբազան շարժում որ կար, այդտեղ էի ես, այդտեղից եմ իրան իմացել, քննադատական բաներ եմ ասել, անկեղծ ասած իմ քննադատական խոսքերից չեմ հրաժարվում, բայց բանը, բայց ես տեսա, որ ես գործ ունեմ լուրջ մտավորականի հետ, լուրջ մարդու հետ, մեծ հայի հետ, եւ այն հանգամանքը, որ ես իրանց այս վերջին դեպքերի հետ կապված, այսպես կոչված հեղաշրջման փորձի հետ կապված եւ տեղի ունեցան կալանավորումները, ես հրապարակավ հայտարարել եմ, որ դա կապիկություն է եւ այդ մակարդակի մարդիկ այդպիսի բանի չեն կարող գնալ, որովհետեւ դա շատ պրիմիտիվ քայլերի հաջորդականություն պետք է լիներ։